Ադրբեջանական խաղաղության գործընթացի շրջանակներում ռուսները տեսնում են, որ դուրս են մղվում տարածաշրջանից ընդհանրապես։ Այսինքն անկախ նրանցից արդեն ղազախական ապրանք է գալիս Հայաստան։ Այսօր ծորենա վա ուրիշ բան է, որտեղ Ադրբեջանը ասել է ընդհանրապես բացում, կտեսնենք ընդհանրապես է բացում, թե ամեն դեպքում մի գնացքներ, բայց եթե բացում է, ռուսները ասում են լավ բացում է, գոնե մեր ապրանքներն էլ երկաթգծով անենք, ավելի էժան նստի, որտեղ իրանք էլ են, չէ, առևտուր անում Հայաստանի հետ։ Իրենց վրա էլ է հավելյալ թանկ արժեք նստում լոգիստիկան, երբ որ բեռնատարներով էս բերում փոխադրում քանստե գնացքով։ Բնականաբար հիմա փորձում են իրանք էլ ինչ-որ ձևով այդ ամեն ինչից օգտվեն, մանավանդ երկաթգծերը ռուսական իրանք հայկական երկաթգծերը ռուսական ՌԺԴ-ի ձեռքում է։ Հիմա կոնցեսիայով իրանք են սպասարկում եւ 1, 2, 3, երբ որ Հայաստանի իշխանությունները հիմնավորում կարողանան ներկայացնել շատ ավելի ծանրակշիռ ռուսներին, որ ձեր այս երկաթգծերի կոնցեսիանիչներից է պետք, եթե դուք նույնիսկ այս պայմաններում եւ ապաշրջափակվում եք, նույնիսկ այդ պայմաններում չեք կարողանում աշխատացնել այդ երկաթգծերը, որ գնացեք ստեղից, մենք ուրիշին կտանք օրինակ, չէ։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով իրանք փորձում են ակտիվանալ այդ եղած հնարավորությունից օգտվելու համար։ Այդ չասած, որ նաեւ տնտեսական ազդեցությունը, երբ որ լոգիստիկան ավելի հեշտ է երկու երկրների միջև, Ռուսաստանի տնտեսական ազդեցությունը Հայաստանի վրա ավելի կմեծանա, որտեղ կախվածությունը ավելի կմեծանա Հայաստանի, Ռուսաստանից, եթե ավելի էժան կարող ես Ռուսաստանից ապրանք բերել, ճանապարհածախսը ավելի նվազում է, դու ավելի շատ կուզես ընդեղից բերել քո բիզնեսմենները համենայն դեպս, եւ դա էլի ծավալը կմեծացնի առևտրաշրջանառության, իսկ նշանակում է վաղը, եթե Ռուսաստանը կտրի այդ ապրանքաշրջանառությունը, քեզ ավելի ցավագին կլինի։ Կախվածության ձևերից մեկն է, որը շատ վտանգավոր է եւ պետք է դրանից խուսափել ինչ-որ ձևով։ Իսկ մենք կարծես թե այդ ուղղությամբ ավելի խրվում ենք, ոնց որ դե ոչ թե խրվում ենք, դա օբյեկտիվորեն է, դա ապաշրջափակում ալնում եւ երկաթգծերը նորմալ աշխատելու են այն ուղղությամբ դեպի Ռուսաստան, իսկ դեպի Եվրոպա Թուրքիան չի բացում, բնականաբար տես պետք է։ Այսինքն Հայաստանը չի կարող ասել, չէ, ոչ, մենք չենք ուզում։ Իհարկե, հակառակը պետք է ուրիշ ուղղությամբ աշխատի, որ Թուրքիան էլ բացի այնտեղ, որ Եվրոպայի հետ էլ այդ նույն խնդրումը չունենանք, այսինքն թանկ չնստի բեռներ փոխադրելի եւ նույն ուկրաինական ծորենը արդեն կարողանանք երկաթգծով բերել Թուրքիայով Հայաստան, այն ինչ որ հիմա ասում են ինչի ուկրաինական չեն, որովհետեւ ուկրաինական ավելի թանկ է մեկ լինելու, ինքը մի քանի հատ փոխանցում պետք է լինի, այսինքն մի հատ պետք է նավերով, ուրեմն բեռնեն նավերով բերեն հասնեն Փոթից էլի գնացքով, այսինքն մի քանի տեղ վերաբեռնումը ինքը հավելյալ ծախս է, ել չեմ ասում, որ վտանգ կա այն նավերի համար, որոնք որ ստեղծով են գնում, խոցվելու Քան հեշտ չի, գիտեք, ծորենի արտահանման եկա բանակցություններ էին վարում Ռուսաստանը, Ուկրաինայի հետ, Թուրքիայի միջնորդությամբ եւ այլն։ 25% էլ Թուրքիան բան էր վերցնում, իր փայն էր վերցնում այդ ապրանքաշրջանառությունից, որը բերեց նրան, որ ուկրաինացի փորձագետները անվանում էին Էրդողանին մառաջոր։ Այսինքն այս վիճակում մեզանից 25% քերում է, ինչա թե ինքը միջնորդ է։ Թաքեր Կարլսոնը հայտնի է իր պահպանողական, մի քիչ էլ դավադրապաշտ հայացքներով։ Ճիշտ է, ինքը պարբերաբար իր եթերներում հնչեցնում է ի պաշտպանություն հայ ժողովրդի եւ Արցախի ժողովրդի ինչ որ մտքեր եւ այլն, ես երբեմն նույնիսկ կիսվել եմ իր այդ եթերներով, որտեղ մի տեսակ հակառակ է գնում այսօրվա մեյնսթրիմին արևմտյան եւ տրամպիստական նույնիսկ հիմա արդեն, որը որ ամեն գնով աչք է փակում Արցախի այդ կատարվածի վրա, բայց ամենայն դեպս ինքը դավադրապաշտ է նաեւ, հա Եվ ցանկացած առիթ քրիստոնեության դեմ ինչ որ արշավների մասին ինչ որ բաների ինքը դա օգտագործում է։ Հիմա չգիտեմ էլ նույնիսկ այդ էր իրեն ստիպել համաձայնվել ուրեմն այդ Ամստերդամի եւ Նարեկ Կարապետյանի հետ հանդիպմանը, թե վճարել են, իսկ բարդ չի, հա, միլիարդատերոջը ինչ որ գումար հատկացնել դրա համար, բայց ամենայն դեպս այդ հարցազրույցը ես կարծում եմ, որ այս միջին կարգի հարցազրույց էր, բայց այն ազնվորության համար, որը գնացել էր այնտեղ խոսալու, կոնկրետ Նարեկ Կարապետյանի համար, բավականին վատ բենեֆիս էր, այն իմաստով, որ եթե միջև այդ հայկական լրատվամիջոցներից մեկին տված երկարաշունչ հարցազրույցը, ինչ որ գիտեք, բոլոր թերություններով հանդես որ զգում էր, որտեղ բոբիկամ արդեն նոր է մտնում քաղաքականություն, բանից անտեղակ, բայց ինչ որ սիմպաթիայի էլեմենտներ կարող առաջացներ, գործարան ենք կառուցել, ես իմ ինչ որ դրական պոզիտիվ բաներ կար Ստո գիտեք լրիվ գնացել էր Հայաստանի Հանրապետության վրա շառանելու։ Բառից բուն իմաստով։ Սուտ բաներ խոսալու, շառանելու։ Չգիտեմ, մենակ ասում էլ չասած որ համարյա բանը հայ ժողովրդի դեմ ուրեմն իշխանությունները արշավ են սկսել, այսինքն եթե իրանց դեմ են, ուրեմն հայ ժողովրդի դեմ են, հա, այդ լոգիկայով։ Չգիտեմ, ցեղասպանության դեմ, որ ցեղասպանությունը մոռանա հայ ժողովուրդը, երբ այդպիսի բան երբևէ ասել Հայաստանի իշխանության որևէ ներկայացուցիչ, ամեն
ցեղասպանության օրն էլ Նիկոլ Փաշինյանը ցեղասպանություն բառը ոչ միայն ասում է, հիշատակում է եւ այլն զոհերի մասին։ Բայց ինչ ասում է բանը Եկեղեցու դեմ են արշավ, քրիստոնեության դեմ են արշավ սկսել։ Այսինքն քրիստոնեությունը ինքը հասկանում է այն ինչ որ այսօր այդ եկեղեցում կատարվում է հայ առաքելական եկեղեցու այդ վերնախավ ինչ որ անում է, այն լրիվ գեդոնիստական այդ աշխարհի հաճույքները սկսած, մինչև այդ փողերը, կոռուպցիաները, այդ լրիվ Նարեկ Կարապետյանի պատկերացած քրիստոնեությունն է, որտեղ ով ում հետ ասես քնում է, դուք ես դեմ չեմ, գիտեք, ամեն մարդու գործն է, ում հետ ուզում է թող քնի։ Մանավանդ եթե բանա ամուսնացած չի, հա բայց եթե ինքը կուսակրոնության ուխտ է ընդունում, եթե ինքը քրիստոնեությունից է խոսում, քրիստոնեական ուրեմն ինչ որ դավանաբանությունից է խոսում եւ հետեւում, կներեք մի քիչ ավելի զուսպ պետք է լինի էլի իր անձնական կյանքում, հա։ Հիմա այդպես է պատկերացնում Նարեկ Կարապետյանը, ուրեմն քրիստոնեությունը եւ իր պատկերացմամբ ուրեմն քրիստոնեության դեմ է արշավը։ Քրիստոնեությունը նաև սուտ խոսալն է, ուխտադրժությունն է, Աստծու արչև գնալ ասել որ ես կուսակրոն եմ լինելու, այսինքն ամբողջությամբ քեզ եմ նվիրվելու Քրիստոս ջան, բայց այնպես ճիխարա, այնպես կին երեխա, բան, այնպես ընտանիք, բիզնեսներ, խանութներ, երթուղային գծեր, բան։ Այդ է պատկերացրածը Նարեկ Կարապետյանի քրիստոնեության մասին։ Դե ինքն էլ է բիզնեսմեն, երևի ինքն էլ է այտենց պատկերացնում։ Քրիստոնեությունը դա մի հատ մեծ բիզնես է, որին կպնել չի կարելի։ Հիմա ինչ ասում ուրեմն հարցում այնտեղ բանը arczepiskopos-ներին բռնել բան այն տակեր կարծում ասում ոնց arczepiskopos հա ասում բայց ինչի համար են բռնել ասում դե ընդհանրապես այդ բանը arczepiskopos-ներից մեկը 4 տարի առաջ ընդհանրապես ասել էր որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել իշխանությունից Չի ասում որ ասել էր ռազմական հեղաշրջում պետք է անել, որ օրենքով այդ բանը արգելվում է, մեր համանդրությունը զինված հեղաշրջում թույլ չի տալիս։ Դա պետական հանցագործություն է, նույնիսկ նման կոչ անելը։ Դրա մասին չի ասում։ Սուտ, այսինքն շարանի էլի, այսինքն նենգափոխի, այնպես ներկայացնի ամերիկյան հասարակությանը, որ ուրեմն ընկել են խեղճ arczepiskopos-ների հետևից, որ ընդհանրապես ասում է, որ Նիկոլ Փաշինյանը չպետք է իշխանություն ունենա, դրա համար բռնում են, նստացնում են։ Ու տենց ստեով կեղծիկով այս մարդիկ ուզում են գան իշխանության, գժի տեղ են դրա հայ ժողովրդին։ Հո ամեն ինչ փողով չի, հասկացանք դուք ձեր սաղ կյանքը բամբակների մեջ աճած, ստե այնտեղ ամեն ինչ մուծվելով տենց ձեր հարցերը լուծել եք։ Բայց մի քիչ էլ ազնվություն կա, ուրեմն երևի տեղյակ չեք, արդարություն կա, ճշմարտություն կա, այդպիսի հասկացողություններ կան, որոնք փողով չես կարող առնես։ Ու ինչքան ուզում ես տեղ այնտեղ սուտ բաներ տարածես, մեկը այսօր արդեն այն դարաշրջանն է, որ ճշմարտությունը շատ հեշտ իր տեղը գալիս ընկնում է։ Ու այդ մարդիկ հույս կարող է պետքա չունենան։ Չպետք է որևէ հույս ունենան Հայաստանում ինչ որ մի իշխանություն ձեռք բերելու։ Ես չգիտեմ, եթե հաջորդի մեջ ինչ որ մարդիկ կան, որ գնալու են իրանց ընտրելու են, թող մի հատ ուշադիր լսեն այս անձնավորության հարցազրույցը տակեր կարծնին եւ ամեն ինչ կհասկանան։ Իսկ այս անձնավորությունը նույն շարունակությունն է Սամվել Կարապետյանի եւ իր բարքերով եւ ամեն ինչով։ Նույն ընտանիքի անդամ են եւ չգիտեմ նույն ինչ որ թեզեր գուցե համաձայնացրել է նրա հետ, երբ որ գնացել է այնտեղ ուրեմն հարցազրույց տալու։ Ում դեմ էր ուղղված Նարեկ Կարապետյանի սայրը, այսպես ասած, թուրը։ Ուղղված էր հայ ժողովրդի դեմ, հայ ժողովրդի վրա շառ անելու, որտեղ այսօրվա իշխանությունները ներկայացնում են հայ ժողովրդի շահերը, որևէ քրիստոնեության դեմ երբևէ որևէ քայլ չեն արել, հակառակը ամեն օր համարյա բան է, սաղմոս է կարդում Նիկոլ Փաշինյանն ներողություն արտահայտած համար, արդեն մենք էլ չգիտեմ, ես կարծում եմ, որ այդքան շատ կրոնականացնել, կղերականացնել քաղաքական կյանքը չի կարելի։ Այսօր քրիստոնեության հանդեպ հետաքրքրությունը հայ ժողովրդի մեջ, ընդ որում բովանդակային հետաքրքրությունը, ոչ թե ծիսակարգային, մենակ մոմ վառելը չի քրիստոնեություն, հա։ Բովանդակություն կա, տեքստ կա այնտեղ, գիրք կա, գրքում գրած բաներ կա, հակասություններ կա, որի շուրջ քննարկում պետք է լինի, եւ հիմա արդեն ինչ որ այդ առիթով քննարկումներ ա ծավալվում, նաեւ ձեր եթերում ես բարբերաբար դրա մասին խոսում եմ, քննարկում ենք, ավելի մեծացել է քրիստոնեական դիսկուրսը, քանց թե միջև այդ, երբ որ քրիստոնեություն ասելով հասկանում էին եկեղեցու տասովշիկներին, որոնք որ գալիս են բան են անում, ասենք կնունք, հարսանիք բան անում են, իրաց փողը վերցնում գնում էին, աղոթքների ժամանակ էլ ասում էին, հա, բա պետքա մեզի թագավորի հետ պես պահեք, որ բիզնեսով չզբաղվենք։ Այդ էին պատկերացնում քրիստոնեություն ասելով մարդիկ եւ պարոն Նարեկ Կարապետյանը։ Հիմա ավելի լուրջ ընկալում է սկսվել հասարակության մեջ, որովհետև արդեն հասկանում եմ քրիստոնեությունը այն չի, ինչ որ ներկայացնում են այսօրվա մեր որոշ տերտերներ, այլ շատ ավելի լուրջ խորը բան է, անկախ նրանից ով ոնց կվերաբերվի դրան։ Եվ հաստատ քրիստոնեության արժեքը, դերը այսօր մեր հասարակությունում ավելի մեծանում է, որի մեջ ես վտանգ եմ տեսնում կղերականացման։ Իրականում
ինքը մի քիչ չափի մեջ պետք է լինի, էլի հասարակությունը, պետությունը պետք է տարանջատված լինի, եւ պետական գործիչներն էլ, քաղաքական գործիչներն էլ, ես հասկանում եմ, հիմա ստիպված են զբաղված դրանով, ստիպված են դրա մասին շատ խոսում, որ նաեւ կարողանան վերջիվերջո ազատագրել հայ առաքելական եկեղեցին, այն ուրեմն վաշխառուներից, որ այնտեղ տեղավորվել են, բայց այդ ասել, որ լրիվ հակառակն է եւ քրիստոնեության դեմ են պայքարում, այդ ուղղակի շառանել է մեր երկրի, մեր ժողովրդի վրա։